Ես շատ գեղեցիկ էր ու կարծում եմ ինձ համար համեն դեպս այսքան մոտիկ ձեր կողքին նստած լինելով ձեր կատարման յուրահատկությունը նրանում է կայանում նաև, որ աչքերով եք շատ բան փոխանցում։ Եվ ես տեսնում եմ արդեն, որ Փարիզի տաղավարում գտնվող մեր հյուրը նույնպես պատրաստ է եւ մեզ մոտ փաստորեն ուղիղ եթերային ջեմ սեշն է տեղի ունենում Լիլիթ, այնինչ ջազմենները ջեմ սեշն են անվանում մեզ մոտ։ Նախ շնորհակալություն հայտնենք Աննային գեղեցիկ կատարման, գեղեցիկ երաժշտության համար։ Մենք ի սկզբանե որոշել էինք, որ այսպես իսկապես մենամարտ պետք է տեղի ունենար այստեղ։ Մենք մեծ հաջիքով լսեցինք Աննայի ուրեմն կատարումը, եւ եւս մեկ անգամ իհարկե մեր հեռուստադիտողներին հիշեցնենք, որ Փարիզյան տաղավարում ենք այսօր հյուրընկալել ենք Դուդուկահար Գևորգ Մկրտչյանին, եւ մենք Գևորգին նույնպես խնդրեցինք, որպեսզի մի կատարումով հանդես գա, որպեսզի այսօրվա երեկոն իսկապես լեցուն լինի, իսկապես կարողանանք Երևանում եւ Փարիզում հենց այս պահին հայկական շունչը արթնացնել։ Մենք հեռու ենք գտնվում Հայաստանից, բայց կարծում եմ, որ մեր այս գեղեցիկ շենքում, այս գեղեցիկ տաղավարում հենց հիմա կհնչի դուդուկը եւ հայկական ոգին կարթնանա։ Խնդրեմ, Գևորգ, ասեմ, որ ընկերս որին զայնակցում է։ Այո, այսօր ինձ հետ չի, ես ներերի պատճառով իհարկե, բայց ինչևիցե ես առանց նրա կնվագեմ։ Խնդրեմ։ Շնորհակալություն, անչափ շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ Աննա բազմաթիվ կիլոմետրերի հեռավորությունից Գևորգը կարողացավ փոխանցել իսկապես այն ամեն ինչ, հայկական է, ինչ
Գեղեցիկ է, ինչ մեջն է, իսկապես Գևորգ, շատ շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհակալություն նաեւ Աննային իհարկե, շատ հետաքրքիր կատարումներ էին ու շատ գեղեցիկ կատարումներ։ Կարծում եմ իսկապես կարողացանք այս կամուրջի միջոցով մեր բոլոր հեռուստադիտողներին այստեղ Հայաստանում, Ֆրանսիայում եւ աշխարհի որ կետում էլ որ մեզ դիտեն փոխանցել հայկական երաժշտության շունչը։ Այսպեսի մի հարց ունեմ, որ կրկին կցանկանայի որ մեր երկու հյուրերն էլ պատասխանեն եւ Աննան եւ Գևորգը նախաննայից սկսենք։ Շատ մեր ժողովրդիկների նկատմամբ հետաքրքրությունը կարծես թե կա, բայց միևնույն ժամանակ գիտեմ որ կա խնդիր, որ երաժշտական դպրոցներ երեխաները այդքան էլ շատ չեն, երեխաները, ովքեր գալիս են ժողովրդական գործիքների վրա վարպետանալու, մասնագիտանալու, ու գիտեմ հիմա, որ նաև մեր երաժշտական գործիքներում, մեր երաժշտական դպրոցներում ժողովրդիկների բաժինը անվճար է դարձվել, որպեսզի հոսքը ավելանա եւ այդ թեկուս սիմվոլիկ գումարը, բայց ուսման վարձը, որը կա, որպեսզի խոչընդոտ չհանդիսանա, որպեսզի երեխաները ավելի շատ գան դեպի դպրոցներ։ Գալիս են, բայց միևնույն ժամանակ կամ մյուս ծայրահեղությունը, փաստորեն մի կողմից քիչ են, չեն գալիս, դրա համար պայմաններ են ստեղծվում, որ գան, մյուս կողմից էլ բավականին շատ են երաժիշտներ, ովքեր ներկայացնում են ոչ թե ժողովրդական երաժշտություն, մեր մաքուր ավանդական երաժշտությունը, այլ հանդես են գալիս այն ոճում, որը ռաբիզ է կոչվում եւ ոչ միշտ է փաստորեն պահպանվում ավանդականը, չէ՞։ Հիմա ի՞նչ եք կարծում, ինչպես կարելի է զտել, ավելի շատ պահելու այս գործիքին բնորոշ իր դասական ձևաչափը։ Նախ անդրադառնանք առաջի հարցադրմանը։ Ես այն կարծիքին եմ, որ երաժշտական դպրոցներում լինի անվճար, թե վճարովի։ Քիչ վճար, շատ վճար, միևնույնն է։ Սիրող աշակերտը, սիրող երեխան, ընկալող երեխան, երկին սիրահարված երեխան, ընդունակ երեխան, սովորելու է, տիրապետելու է, իսկ անտարբեր երեխան չի սովորելու։ Երբեք չենք ունենա այնպիսի աշակերտ, որը մտածի, անվճար է, ես գնամ եւ սովորեմ։ Ոչ, միևնույն է, սիրողը, գնահատողը, արժեքավորողը տիրապետում է գործիքին, իսկ չսիրողը ոչ։ Ես այդպեսի կարծիք ունեմ։ Շատ լավ, եւ ոնց որ թե արդեն հարցի երկրորդ մասը, ինչպես եք վերաբերվում այն հանգամանքին, որ ներկայացվում է, չեմ ուզում որևէ մեկին վիրավորել անշուշտ, բայց ինչպես որ ռաբիս երաժշտությունը, ռաբիս երգը, հա, ոչ միշտ է բարձրորակ, անշուշտ դրա մեջ էլ կան մարդիկ, ովքեր ավելի հմուտ կերպով են ներկայացնում, բայց երբեմն աղավաղված է, շատ ավելի արաբաթրքական ելևէջներ են գերիշխում։ Գիտեք, ոչ միայն երաժշտական բնագավառում, այլ բոլոր բնագավառում բնորոշ է, կա լավը, կա վատը, կա բացական, կա դրական։ Դա դարերով եկած է եւ երբեք այսօր չենք կարող ասել, բերեք դնենք, կտրենք, դնենք մի կողմ, սա վերցնենք։ Դա դարերով եկած է եւ դրա ունկնդիրն էլ կա։ Երբեք չես կարող սրտին թելադրել, ասել, գիտես չէ, դու կարող պետք է լսես միայն սա, միայն սա։ Որքան կարող ենք, որքան հնարավոր է, ինչքան ի վիճակի ենք, հնչեցնենք ճիշտ եւ մաքուր որակյալ երաժշտություն։ Կարողանանք հասցնել մաքուրը, որպեսզի ունկնդիրը լսի մաքուրը, կարողանանք շատ լինել, մենք թվով բազմանալ, թող դա էլ լինի կողքից։ Յուրաքանչյուր բնագավառում կա եւ լավը եւ վատը, երբեք չենք կարող դնել եւ ոչնչացնել։ Շատ լավ, Գևորգին էլ լսենք, ձեր մեկնաբանությունը կցանկանայի լսել։ Մենք սկսենք, որ հարցից սկսեմ, Աննա ջան։ Թերևս ման մասին, որ երեխաները քիչ են հաջախում կամ հենց այն փաստը, որ անվճար են հիմա մեր մոտ դպրոցները, հենց այդ բաժինները, որտիսի ավելի շատ երեխաներ հաջախեն։ Դա արդյոք խթան է հանդիսանում։ Ես կարծում եմ, որ դա խթան չի հանդիսանում, բայց ինչեբիցե այսօրվա պայմաններով, երբ որ նայում ենք, ինձ թվում է, իհարկե ցանկալի չի ասել, բայց ինձ թվում է, որ հնարավոր է, որ ընտանիքում երեխան, որը շնորհալի է, բայց չունի տվյալ գումարը, որպեսզի այցելի տվյալ դպրոց եւ սովորի դուդուկ կամ որևէ այլ գործի։ Ուրեմն Աննան երբ որ ասեց, լինեն դպրոցներ, որտեղ ինչևիցե կտրվի հնարավորություն այն երեխաներին, որոնք գումար չունեն, դա շատ հիանալի մեկ է, ինչու՞ չի։
Եվ հանկարծ կարող եմ գտնվել այդպեսի երեխաներ, որ այո, իրոք, որ կյանքում, այո, չունեն դրամ այդ հնարավորությունը և կայցելեն այդ դպրոց, ինչու՞ չէ։ Ես այդ մտքին համաձայն եմ և կարծում եմ, որ այդպեսի երեխաներ կգտնվեն։ Եվ որ մենք անընդհատ խոսում ենք մշակութայինի մասին, անընդհատ խոսում ենք հոգևորի մասին, որ փորձում ենք դուդուկի միջոցով փոխանցել, դուք փոխանցում եք այդ երաժշտությունը հայկական օտարներին, բայց այնուամենայնիվ չմոռանանք, որ կան դժվարություններ. Մենք հիմա գտնվում ենք Եվրոպայում, կան դժվարություններ բազում, մանավանդ փոքր համայնքների համար, փոքր ազգի ներկայացուցիչների համար դրանք երևի թե շատ ավելի շատ են։ Ինչպես եք կարողանում հաղթահարել նմանատիպ խնդիրները, կամ հենց նույն այն խումբը, որտեղ դուք ուրեմն աշխատում եք, ինչպեսի դժվարությունների առջև եք կանգնում։ Դուք շատ ճիշտ եք, Ֆրանսիայում և կարելի ասել Եվրոպայում շատ դժվար է, որ այսինքն դա սուտ կլինի ասել, որ մենք ունենք ամենօր հնարավորություն զբաղվենք, ուրեմն դասավանդենք կամ խմբով կատարենք փորձեր, դա անհնար բան է, բայց ինչևից է, մենք ունենք շաբաթվա մեջ գտնում ենք գոնե մեկ օր կամ երկու օր, որը բավականին քիչ է, որտեղ ես գիտեմ, որ ես ապրած տարիներում Հայաստանում ես օրական 7-8 ժամ պարապում էի, փոքր էին ժամանակ, իսկ ստեղ վերջացավ է ամեն ինչը, ուրեմն, բայց ինչևից է, ես շարունակեմ, մենք գտնում ենք ժամանակ շաբաթվա մեջ երկու օր, որպեսզի կատարենք մեր փորձերը և պատրաստենք, եթե կան համերներ և այն, բայց ընդհանրապես շատ դժվար է, շատ դժվար է։ Շատ լավ, Լիլիթ, քանի որ մեր ժամանակը սուղ է, ես ուզում եմ մի փոքր արագացնել մեր զրույցի ընթացքը և մեր հեռուստադիտողներին հնարավորություն տալ եւս մեկ անգամ Աննային լսելու շատ հետաքրքիր մի նախաձեռնություն, առաջին հատվածում խոսեցինք ձեր համագործակցությունը Սիմֆոնիկ նվագախմբի հետ, կխնդրեմ, որպեսզի եւս մեկ անգամ ներկայացնեք եւ նվագախմբը եւ ստեղծագործությունը։ Ուրեմն, կատարել եմ Արամ Խաչատրյանի «Ջութակի» կոնցերտը 3-րդ մասը շվիով Մոսկվայի պետական սիմֆոնիկ օրկեստրի հետ և իդեպ վերջերս վարպետը Ջիվան Գասպարյանը Մոսկվայում էր, հանդիպում ունեցա իրեն հետ, ու զրուցեցինք մի քիչ, ասեց շատ մեծ քայլ ես կատարել, շատ համարձակ քայլ, եթե կարողանաս հաղթահարել, ուրեմն մալադեց քեզ։ Շատ լավ, ուրեմն արդեն հաղթահարված այդ քայլն էլ դիտելու հիմա հնարավորություն ունենք, խնդրեմ տեսանյութը։